Ucraina cam banacă Donețcu cu micani ugutiunnerov hartakmane anțel. Ամբողջ գիշեր ուկրաինացիները կրակի տակ են պահել Դոնեցկը, տեղական իշխանությունները հայտնում են, որ ուկրաինական զինուժի հարձակման հետևանքով տուժել է Դոնեցկի գարեջրի գործարանը։ Այնի ավելի քան 50 աշխատակից մի քանի ժամ պայքարել է հրդեհի դեմ։ Գործարանից ամոնիակի արտահոսք է եղել, մեկ զոհ, բազմաթիվ վիրավորներ կան։ Արտակարգ իրավիճակների ծառայությունը կոչ է արել բնակիչներին բամբակյա կտորը թրջել կիտրոնաթթվով կամ քացախով ու դրա միջոցով շնչել, որ թունավոր նյութը չգնա թոքերու երիկամներ։ Ռապլիի թղթակիցները փորձել են ականատեսներից պարզել, թե ինչ է կատարվել այդ պահին գարեջրի գործարանի տարածքում։ Անընդհատ արկեր էին թրչում։ Գարեջրատան աշխատողներից մի քանիսը բեկորային վնասվածք են ստացել։ Ուկրաինական կողմը պատահածի մասին դեռ լռում է։ Վերջին մեկ շաբաթում արդեն երրորդ անգամ է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը ահազանգում, որ ուկրաինական բանակը մտադրված ուզում է պայթեցնել ռուսների վերահսկողության տակ գտնվող Զապորոժիեի ատոմակայանը։ Շրջանի ղեկավարությունը պնդում է, որ այդպես Կիևը ուզում է շանտաժի ենթարկել Եվրոպան, սպառնալով միջուկային աղետով։ Իդեպ, ռուսական լրատվամիջոցները պնդում են, որ ատոմակայանի շուրջ ստեղծված վտանգավոր իրավիճակի պատճառով ռուսական կողմը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտահերթ նիստ է պահանջել։ Գիշերն ու առավոտյան բարձր ձայներ էին հնչում։ Զապորոժիեի հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի նախաշեմին նացիստական սատանաները փորձում են գրոհել խաղաղ քաղաքի ու ատոմակայանի ուղղությամբ, ծանր հրետանիով և հարվածային անօթաչուներով։ Ռոգովի խոսքով ռուսական հոպը հետ է մղել հրթիռների ու անօթաչուների բոլոր գրոհները։ Ուկրաինական կողմը հերքում է ատոմակայանի հետ կապված ռուսական բոլոր մեղադրանքները։ Կիևը պնդում է, որ ռուսները հարձակվել են Դնեպրոպետրովսկի, Նիկոլայևկի ու Խարկովի վրա։ Զելենսկին արևմուտքից պահանջել է ավելի շատ զենք ուղարկել Ուկրաինա։ Ուկրաինայի զինված ուժերը անպատասխան չեն թողնի Դնեպրոպետրովսկի շրջանի այսօրվա գնդակոծությունը։ Ռուսական տերորի այս հերթական դրսևորումը, ինչպես նաև Նիկոլայևի և Խարկովի վրա հարձակումները, ևս մեկ անգամ ապացուցում են, որ անհրաժեշտ է մեծացնել Ուկրաինային տրամադրվող ռազմական օգնությունը։ Որքան հզոր լինեն մեր զինվորները և որքան մեծ լինի մեր զենքի կիրառման շառավիղը, այնքան շուտ կավարտվի այս դաժան պատերազմը։ Իդեպ, Ռուսաստանի պաշտպանական գերատեսչությունը չի հերքել, որ գնդակոծել է Դնեպրոպետրովսկը։ Ավելին, ըստ Դաշնության ՊՆ հայտարարության, Դնեպրոպետրովսկում զինամթերքի պահեստներ ու 20 հրամանատարական կետ է ոչնչացրել ռուսական բանակը։ Հասմիկ Սերոփյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։